Օրվա նորությունների ընդհանրացմամբ այսօրի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ, նորությունները նախակիրճ։ Մեկ ղեկավար, 1 ամբողջական բյուջե, համայնքների խոշորացումը հասավ Շիրակի մարզ։ Միացյալ վարժանքներ արագարձականքման խմբերի մասնակցությամբ, միջազգային փորձը Գյումրիում։ 5 հայտ, 5 միկրոավտոբուսային երթուղու համար, ուղևորահոսքի կտրուկ նվազում։ Նոր նշանակում Սերգեյ Ավետիսյանը քաղավիացիայի վարչության պետ։ Ընդունելություն նախագահականում Միլոր Զեմանի պետական այցը Հայաստան։ Մեկ ղեկավար, 1 ամբողջական բյուջե, իսկ խնդիրների լուծման ժամանակ առաջնահերթությունը ըստ կարիքի գնահատման կորոշվի։ Մարզերի համաչափ զարգացման նպատակով կառավարությունը համայնքների խոշորացում է իրականացնում։ Այս տարվա փետրվարի 14-ին Լորու մարզի Թումանյան, Սյունիքի մարզի Տաթև, Տավուշի մարզի Դիլիջան համայնքային փնջերում անցկացվեցին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Դրանով մերկնարկ տրվեց համայնքների խոշորացման պրակտիկ փուլին։ Նախատեսվում է իրականացնել համայնքների խոշորացման ևս 13 պիլոտային ծրագիր։ Օրենսդրական փոփոխությունների փաթեթն ընդունվել է կառավարության նիստում։ Շիրակի մարզում կձևավորվի 4 փունջ՝ Ամասիա, Աշոց, Քսարապատ, Արփի։ Արտոմ Սիմոնյանը Ջրաձորի գյուղսովետում է աշխատել, իսկ արդեն 50-ականներից Ամասիայում։ Կրկին խոշորացում էր, համայնքներն իրար միացվեցին։ Այդ համակարգում ունեցած 8 տարվա աշխատանքային փորձը թույլ է տալիս հետևություններ անել։ Տարբերություն կգցեն։ Սուզե որ կսեն, թե տարբերություն չեն գցի։ Տարբերություն կգցեն, որ այն ջուղը լավ բանը, ասենք արդյունք ունեցավ, այն ջուղին կարծեն, այս ջուղը ան, այս ջուղի փողը կերտա իրան բուջեն։ Չէ, ջուղապետի համանտի բուջեն կերտա, համանտի բուջեն, համ այս ջուղի փողը կխարջի, համ այն ջուղի փողը կխարջի։ Էդի կա։ Հայաստանում վարչատարածքային բարեփոխումների շարունակությունն ապահովելու նպատակով նախատեսվում է իրականացնել համայնքների խոշորացման ևս 13 պիլոտային ծրագիր։ Օրենսդրական փոփոխությունների փաթեթն ընդունվել է կառավարության նիստում։ Շիրակի մարզում կձևավորվի 4 փունջ՝ Ամասիա, Աշոց, Քսարապատ, Արփի։ Ջրաձոր, Հովտում, Բանդիվան, Արիգնադեմ, Կտաշեն, Բյուրական, Մեղրաշատ, Ողջի և Ամասիա համայնքները միավորվելու են Ամասիայի փնջում։ Ջրաձորցիներն օրինակ դեմ են որոշմանը, պատճառները տարբեր են։ Գյուղը անդեր կմնա, որովհետև տեղում, եթե ղեկավար չեղավ, սուտ տեղնի։ Ամեն բան տեսնիկա, առավոտ տելի տեսնիկա, թե ինչ վիճակի է գյուղի, ժողովրդի վիճակը, իսկ Ամասիայից գյուղապետը պետք է գայ ստեղ, որ տեսնի, թե ինչ կա, ինչ չկա, հա, այդ սուտ տեղնի արդեն։ Մեր գործը ջելիս կդժվարանա, տեսենք մայդամ տեղ եկանքի հարգավոր, տեսնանք Ամասիա, որ Եշատի մեր տեղերին չեղնին արդես կաս։ Մեր երկուզեք անգամ դեստաս, որ մեր տեղերին անգամ բերես, բայց տեղում ուրուշ էլի։ Ճանապարհներն ուր փակվի չգնանք, դե սպասենք պիտի, որ այդ ճանապարհները բացվի, նոր գնանք։ Ջրաձորի համայնքապետարանը 4 աշխատակից ունի, հաշվի առնելով այն, որ ընդամենը 1 ներկայացուցիչ է լինելու, հետևաբար կրճատումներն անխուսափելի են։ Գործազրկության շեմին կանգնածներն արդեն ծրագրում են արտեր գրիչ ամփան բռնել։ Արդագանը աշխատանքի պետք է գնանք, ոնց պետք է ապրանք։ Այստանք պետք է Ռուսաստան աշխատենք, բերենք մեր ընտանիքներ պահենք։ Տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոկյանը մոտ 1 ամիս առաջ է հանդիպել խոշորացման ցանկում գտնվող համայնքների ղեկավարների հետ։ Հնչել են խոստումներ, որ պետական աջակցություն կլինի, ինչին սակայն թերահավատորեն են վերաբերվում համայնքաբնակները։ Հեչ ծերնդը չի, հեչ։ Լավ է, վատ է, մեր գյուղն է, գյուղապետը գիտե իր գյուղի թերությունները, մի ճանապարհ է, թեկուզ տուն է, թեկուզ մարդ է, անապահով է, ինքը գիտի։ Ամասիայի մարդն ինչ գիտի, պետք է նայի իր Ամասիային, կարող է պետք է նայի մեզ, ոչ, դու էլ ելնես, քո տանը գնայես ավելի շատ, քան թե իմ տանը, ճիշտ է, նույն բանն է։ Ինչ է ենթադրում խոշորացումը, օրինակ Ամասիայի փնջում միավորվող բոլոր համայնքները կարող են իրենց տեխնատուրին առաջադրել թիմ ընտրություններում, արդյունքում ընտրված համայնքապետը յուրաքանչյուր համայնքից ներկայացուցիչ կնշանակի։ Արիգնադեմի համայնքապետը թեև պատրաստվում է առաջադրվել, սակայն վստահ չէ, որ այլ գործոններ չեն ազդի ընտրությունների ընթացքի վրա։ Երբ ես ընտրվել եմ, եղել է 24 կին համայնքի ղեկավար, տարիների ընթացքում մնաց 16-17, իսկ հիմա ավելի քչանա, բնականաբար շատ դժվար կլինի խոշորացված համայնքներում պայքարել տղամարդկանց հետ, մանավանդ
այստեղ կգնա արդեն գովազդելը, այնտեղ նաև հասկացեք այլ տարբերակներ կան։ Միայն Ամասյան ունի ավելի շատ ընտրող, քան միավորվող մի քանի համայնքը միասին։ Աղունի Քազարյանը կարծում է, որ հենց Ամասյայի ընտրողների ցայնը որոշիչ կլինի։ Հետևաբար ոչ ամասեցի թեկնածուների շանսերը նվազում են։ Հիմա արդեն կախված ենք լինելու խոշոր համայնքից։ Պետք է ունենալ կատարյալ լավ զարգացած պահանջկոտ ավագանի, որ կարողանա փոքր համայնքի ցայնը հասցնել։ Այսինքն մեծ համայնքից լինելու են մի քանի համայնքի ավագաններ, իսկ փոքր համայնքներից ընդամենը մեկ ավագանի ներկայացուցիչին չհաշենք, որտեղ իր ձայնը այնքան էլ որոշիչ, երևի ընդհանրապես որոշիչ չի լինելու, ապա սկզբնական շրջանում գյուղերում կկատարեն մեկ գործ, մեծ գործ աչքի զարգելու համար, որ այդ համայնքներին ուշադրություն դարձնեն, հետո արդեն կարծում եմ համայնքները լճացում կգնան։ Չնայած կարծիքներին ու դժգոհություններին, խոշորացումն այլևս անխուսափելի է։ Սեպտեմբերի 11-ին կայանալիք ընտրություններն արդեն այս ձևաչափով են լինելու։ Դավիթ Լոքյանը խոստացել է կրկին այցելել համայնքներ ու լսել բնակիչների կարծիքները գործընթացի վերաբերյալ, բայց ինչպես երևում է, դրանք այլևս էական նշանակություն ունենալ չեն կարող։ Մեր համայնքները կայունացած չեն, զարգացած չեն, չունեն համապատասխան ռեսուրսները, որ ասենք մեխանիզմ է, արդեն աշխատել է, միացնեն այդ մեխանիզմը, ինքնիստինքյան աշխատի, դա է դժվարությունը, բյուջեից է կախված ամեն ինչ, եթե բյուջեին նորմալ բյուջե լինի, մենք կփորձենք ամեն տարի, ես ասեմ, Ամասյան կամ մեզ պրոբլեմներ չունի, ավելի շատ մարդիկ տես վախենում են, դե Ամասյան ընդրվի, ասենք թե գուզև ես ընդրվեմ, գուզև ամեն ինչ Ամասյան, ոչ, ես դուք չի կարա ասել։ Ամասյան ունի Գագիկ Խաչատրյան, ֆինանսների պետ եկամուտների նախարարը, ինչքան օգնեց Ամասյային զարգանալու, նույնը չարեց Արեգնադիմի համար, նույնը չարեց մեկ այլ համայնքի համար, բնականաբար սա այսպես եկել է, այսպես էլ լինելու է, մեծ համայնքը, որտեղ լինելու է և ղեկավարը լինելու է Ամասյայից, բնականաբար առաջին հերթին ամեն մարդ կրակը քաշի իր կողմը, հետո նոր մնացածներին։ Նազելի Էլբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Համաշխարհային բանկը կաջակցի մեր երկրին հանքարդյունաբերության ոլորտում վերահսկողությունը բարձրացնելու համար, այսօր բանկի ներկայացուցիչները ներկայացրել են հանքարդյունաբերության ոլորտի կայունության ռազմավարական գնահատում Հայաստան զեկույցը։ Ըստ այդմ, վերջին 5 տարվա ընթացքում հանքարդյունաբերության ոլորտում Հայաստանի արտահանումների ծավալը կազմել է տարեկան մոտ $500 միլիոն, դրանով ոլորտը եղել է արտահանումների և արտարժութային հոսքերի գծով առաջատարը։ Հայտնի է, որ հանքարդյունաբերական ընկերությունները մեծ թվով աշխատատեղեր են ապահովում։ 2014 թվականին մետաղի արդյունահանման ոլորտում աշխատողների թիվն ավելի քան 7000 է եղել։ 2007 թվականից կառավարության հետ համագործակցող վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը ծրագրեր իրականացրել է միայն մայրաքաղաք Երևանում։ Վերջերս Լոնդոնում ստորագրված վարկային համաձայնագրով նախատեսվում է Գյումրուն հատկացնել 23.5 միլիոն եվրոյի վարկ, որը ծախսվելու է քաղաքում փողոցաշինության և լուսավորության խնդիրների լուծման ուղղությամբ։ Այսօր Գյումրու քաղաքապետարանում տեղի ունեցած աշխատանքային քննարկման ժամանակ քաղաքապետը հայտնել է, որ համաձայնագիրն ազգային ժողովի ընթացակարգում հաստատվելուց հետո կձևավորվի աշխատակազմ։ Ժամանակացույցի համաձայն 3 տարվա ընթացքում կիրականացվեն փողոցաշինական աշխատանքներ։ Աշխատանքային պրոցեսը վերահսկվելու է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի տեղական և լոնդոնյան գրասենյակի աշխատակիցների կողմից։ Տեսլականում կա, թե մոտավորապես ինչպիսի մասնագետներ են կրկրկելու, մեր հասարակական սեկտորը նույնպես լրատվամիջոցները նույնպես կրկրկենք, որպեսզի իդեալական կարողանանք որակը պահպանել, որովհետև իրանք շատ են օգնում, երբ որ ասենք, չգիտեմ, ասֆալտի ջրի մեջ են լցում և այլն, և այդպիսի մի հատ ոնց որ տեղ ավանդույթ է ձևավորվել, որ շատ օգնում են և հասարակական սեկտորը, և ավագանին, և նաև լրատվամիջոցները։ Բանկը ստորագրել է և կառավարության հետ, և քաղաքապետարանի հետ մի քանի իրավաբանական պայմանագրեր, պայմանագրերը բավականին ծավալ ունեն, և այնտեղ կան բավականին մեծ պարտավորություններ և ստուգման և հաշվետվության միջոցներ, որոնք կիրառվում են, ոչ միայն գրված են, այլ նաև կիրառվում են, այնպես որ բանկը ունի իր լծակները, բանկը ունի նաև իր միջոցները հետևելու բոլոր աշխատանքներին։ Yes, the tender process is ամբողջ մրցույթի գործընթացը շատ բաց է և թափանցիկ, այն վերահսկվում է լոնդոնյան և հայաստանյան գրասենյակի կողմից, մենք հետևում ենք բանկի ստանդարտ գործընթացներին։ Այժմ հետևեք մամուլի հրապարակումներին։
Հրապարակն անդրադառնալով Գյումրիում սպասվող ընտրություններին գրում է. Գյումրու քաղաքապետի տեխնացիոների շուրջ խմորումները շարունակվում են, որևէ հստակություն չկա։ Իշխանությունները չեն շտապում, ընդդիմադիր ուժերն էլ չեն ցանկանում բացել իրենց խաղակարտերը։ Իշխանությունն ուզում է, որքան հնարավոր է շատ տեխնացիոներ լինեն, որ ձայները խորդելը հեշտ լինի։ Ընդդիմությունն էլ փորձում է հասնել նրան, որ իրենց դաշինքը մեծ լինի։ Կողմերը փորձում են հասկանալ նաև, թե ինչ վարքագից է որդեգրելու Գյումրու ամենաօդիոս ֆիգուրներից մեկը՝ նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, որը որոշակի ազդեցություն ունի Գյումրիում։ Նա այնքան նեղացած է իշխանություններից, որ չի բացառվում անգամ պաշտպանի իր մայլի մեկ այլ տեխնացուի՝ Գալայ տնորեն Վահան Խաչատրյանին, քանզի Գյումրիում մայլեն սրբազան հասկացություն է։ Շարունակելով ընտրությունների թեման, առավոտում կարդում ենք. Գյումրու թիմ ընտրություններին մնացել են ընդամենը 3 ամիս, իսկ այս ընթացքում քաղաքապետի աթոռին հավակնողների թիվը կտրուկ ավելացել է։ Հանրապետության այս ընչազուրկ քաղաքում, որտեղ անգամ կայուն բիզնեսն է փակվում, 10-20 տարվա խանութների դռները կողպվում են ու մարդիկ շարունակում են հեռանալ, օրորի կուսակցության գրասենյակներ են բացվում կամ նոր կուսակցություններ հիմնվում։ Քաղաքապետի հավանական տեխնացիոների շարքում շրջանառվում են նաև այնպիսի անձանց անուններ, որոնց անգրագիտության մասին ցնցող զավեշտալի օրինակներ են պատմում։ Իսկ այսօր գյումրեցիների ամենահետաքրքրող թեման այն է, թե որ կուսակցության ցուցակով իր տեխնացությունն է առաջադրելու 2 անգամ կուսակցականափոխ եղած Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Հիշեցնենք, որ Հայաստանի ընտրական օրենսգիրքը բավականին անհարմարություններ է ստեղծել տեխնացուների համար։ Չնայած այն հանգամանքին, որ Գյումրու քաղաքապետ Բալասանյանի շրջապատի մարդիկ ստեղծել են գյումրեցու ոգի անունը գրող կուսակցություն, դեռ 1 ամիս առաջ Գյումրիում խոսակցություններ էին շրջանառվում այն մասին, որ Սամվել Բալասանյանը իր տեխնացությունը կառաջադրի հույտա ցուցակով։ Ըստ առավոտի տեղեկությունների, այս հարցում շահագրգիրը Շիրակի նորանշանակ մարզպետ Հովսեփ Սիմոնյանը, որը մարզպետ դառնալու կարճ ժամանակահատվածում բավական մտերիմ հարաբերություններ է ստեղծել իր երբեմնի մրցակից Սամվել Բալասանյանի հետ։ Այժմ էլ Գյումրիում ակտիվ խոսակցություններ են շրջանառվում այն մասին, որ Սամվել Բալասանյանը հանրապետական կուսակցության ցուցակն է գլխավորելու։ Առավոտը դիմել է հանրապետական կուսակցության Շիրակի մարզային կառույցի ղեկավար Սահակ Մինասյանին, հետաքրքրվելով, թե որքանով են իրականությանը համապատասխանում լուրերը։ ՀՀԿ-ն սեփական տեխնացիոյով է հանդես գալու, թե նախորդ անգամվա պես պարոն Բալասանյանին է սատարելու։ Սահակ Մինասյանն էլ պատասխանել է. «Նման քննարկումներից ես տեղյակ չեմ. Կլինի քաղաքական որոշում, կխոսենք»։ Իդեպ նշենք, որ ըստ առավոտի տեղեկությունների, հույդա վերնախավը դեմ չի եղել, որ Սամվել Բալասանյանը հանդես գա իրենց կուսակցության ցուցակով, միայն պայման է դրել։ Հույդայով քաղաքապետ ընտրվելու դեպքում Սամվել Բալասանյանը խորհրդարանական ընտրություններին պիտի սատարի հույդային։ Ժողովուրդը գրում է. Մեծամասնական ընտրակարգով մանդատ ստացած իշխանական պատգամավորները դեռևս չեն կողմնորոշվում իրենց հետագա ճակատագրի վերաբերյալ հարցերին, ինչպես պատասխանել։ Ժողովրդի այն հարցումներին, թե արդյոք դուք համամասնական ընտրակարգով պատրաստվում եք պատգամավորի տեխնացու առաջադրվել, մեծամասնականով մանդատ ստացած ՀԿ-ականները հիմնականում պատասխանում են, թե ուսակցությունը պետք է որոշի։ Իրականում նման պատասխանը քաղաքական գործչի համար մեղմ ասած խայտառակություն է։ Ի վերջո, քաղաքական գործիչներն իրենք են որոշում իրենց հետագա անելիքները եւ ներ ներդրում իրենց ծրագրերն իրակորցելու համար։ Սակայն Հայաստանում հատկապես իշխանության ներկայացուցիչները իրենց սկսել են պահել այնպես, ինչպես խորհրդային Հայաստանի տարիներին կոմունիստները. «Եթե պարտիան վստահի, ապա ես պատրաստ եմ»։ Եվ այսպես շարունակ եզրափակում է ժողովուրդը։ Երեսունվեճամյա Միացյալ Վարժանքներ 5 տարածաշրջանային արագարձականքման խմբերի մասնակցությամբ դրանք ստեղծվել են Շվեյցարիայի ֆինանսական եւ փորձագիտական օժանդակությամբ։ Ազգային Միացյալ Վարժանքի նպատակն է հնարավոր երկրաշարժերի ժամանակ Երևանի, Լոռու, Տավուշի, Սյունիքի եւ Շիրակի տարածաշրջանային արագարձականքման խմբերի միջև աշխատանքների համակարգումը։ Առաջին Միացյալ Վարժանքներին ներկա են գտնվել արտակարգ իրավիճակների փոխնախարար Հայկ Արամ Մխիթարյանը, Հայաստանում Շվեյցարիայի դեսպան Լուկաս Գասսերը, Շիրակի մարզպետը եւ պաշտոնատար Այլանդզինգ։ Երկրաշարժի հետևանքով քանդված շինություն, ներսում մնացած մարդիկ, որոնց հարկավոր է օգնություն ցուցաբերել։ Փրկարարներն արագ արձագանքում են եւ համապատասխան սարքավորումների միջոցով շենքից դուրս բերում տուժածին։ Մի փոքրային կողմ պայմանականորեն ստեղծված է նկուղ, որի փլատակների տակ է հայտնվել մեկ ուրիշ տուժած։ Տարածաշրջանային արագարձականքման խմբերի կողմից ձեռնարկվել են համապատասխան միջոցառումներ՝ տուժածին հնարավորինս անվնաս այնտեղից դուրս բերելու ուղղությամբ։ Այնտեղ նախ վնասը ճակատես, հետո ոտքս ցավեց, ես մասը։ Սպասում եմ, ինչ կան օգնեն։
Այնտեղ եթե դրկարարները նաև տիրապետում են առաջի բուժ օգնության եւ կարողանում են գնահատել բիվանդի վիճակը, տուժածի վիճակը, եթե այնտեղ կա հիվանդի մոտ լուրջ վնասվածքներ չկա եւ վիճակի է հիվանդին դուրս բերելու, այդպես կարող են իրենք դուրս բերել հիվանդին, իսկ եթե հիվանդը ունի լուրջ վնասվածքներ եւ շարժվելու ընդունակ չէ, այդպես բժիշկը մուտք է գործում դեպի տեղամաս եւ տուժածի մոտ եւ տեղում ցուցաբերում է բժշկական օգնություն։ 5 թիմեր տարբեր մարզերից, որոնք այստեղ իրենց վերջնական քննությունն են հանձնում, որպիսի ինսարակի փրկարարական միջազգային ընտանիքի կողմից ընդունվեն որպես այդ ընտանիքի անդամներ, բայց ոչ միջազգային աշխատանքներ, այլ տեղական աշխատանքներ կատարելու համար։ Առաջին միացյալ վարժանքներին ներկա գտնվող պաշտոնատար անձանց կարծիքով 88-ի ավելիչ երկար շարժի ժամանակ համակարգը ձևավորված չէր, արդյունքում եղան հազարավոր զոհեր։ Այսօր արդեն հանրապետության տարածաշրջանային արագարձականքման խմբերը պատրաստ են ցանկացած պահի ճիշտ կողմնորոշվել, բացի դրանից համակարգը հագեցած է անհրաժեշտ տեխնիկասարքավորումներով։ Հարված կա, սա ընկալում է ինքը եւ էկրանի վրա ցույց է տալիս։ Միանգամից հնարավոր է մոնիտորին միացնել 6 այսպիսի մայակներ եւ ինքը ունի, եւ հնարավորություն ունի միացնելու նաեւ միկրոֆոն, որը կարելի է մտցնել պլատակների մեջ եւ սրա միջոցով կապ հաստատել դժվարների հետ, խոսել նրանց հետ եւ լսել նրանց առաջանքը, օգնությունը կամ ասած բառը։ Անհամեմատելի բաներ են, նրանք զուգահեռներ չի կարելի անցկացնել 88 թվականում ունեցած մեր ուժերի եւ այսօրվա մեր ուժերի հետ։ Իսկապես այսօր եւ գիտելիքներով, եւ տեխնիկապես, եւ քանակով զինված, պատրաստված մենք փրկարար ուժեր ունենք։ Խմբերի ձևավորման գործին աջակցել են շվեյցարական փորձագետները։ Համապատասխան ուսուցում է անցել 235 փրկարար, 540 բուժաշխատող եւ 2400 հրշեջ մասնագետ։ Խմբերը պատրաստ են ոչ միայն հանրապետության տարածքում, այլեւ երկրից դուրս տեղի ունեցող երկրաշարժերի ժամանակ իրականացնել փրկարարավորողական աշխատանքներ։ Շուրջ 6 մարզերում 800 բուժաշխատողներ են վերապատրաստվել։ Գահավորվել է ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը։ Եվ ահա 2013 թվականին ստեղծվեց Իսարայի չափանիշներին համապատասխան տարածքային որոնարակ արձագանքման թիմեր։ Количество жертв могло бы быть меньше. Будь страна более подготовленной к своевременному и качественному реагированию. Конечно, это был беспрецедентный случай, когда весь мир откликнулся на беду страны, и Швейцария не осталась в стороне, отправив первые же дни спасателей и гуманитарную помощь. 36 ժամյա միացյալ վարժանքները Գյումրիում մեկնարկել են հունիսի 7-ից և կշարունակվեն մինչև հունիսի 9-ը։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, այսօր։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ 5 հայտ 5 միկրոավտոբուսային երթուղու համար, ուղևորահոսքի կտրուկ նվազում։ Նոր նշանակում Սերգեյ Ավետիսյանը քաղավիացիայի վարչության պետ։ Ընդունելություն նախագահականում Միլոր Զեմանի պետական այցը Հայաստան։ Ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային տրանսպորտով ուղևորների կանոնավոր փոխադրումներն իրականացնող կազմակերպությունների ընտրության մրցույթ է տեղի ունեցել Շիրակի մարզի 18 թափուր երթուղու համար, ներկայացվել է 5 միկրոավտոբուսային երթուղու 5 հայտ։ Մրցակցություն որևէ երթուղու համար չի եղել։ Տրանսակնթարթ և Շամիրամնշան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների միկրոավտոբուսներն ու ավտոբուսներն անցել են համապատասխան զնում։ Երկշաբաթյա ժամկետում կհամադրվեն հանձնաժողովականների կողմից տրված գնահատականներն ու կորոշվի տվյալ կազմակերպությանը երթուղին շահագործելու թույլտվություն տալ, թե ոչ։ Արտադրության թվով 5 տեսքով ու որակով թարմ 1981 թվականին արտադրված բազմակնիշի ավտոբուսը Գյումրի ջադյուր միկրոավտոբուսային երթուղին է սպասարկում։ Փորձառու վարորդը դժվարանում է պատասխանել, թե ավտոբուսը երբ է անսարքին վիճակում եղել։ Խորհրդային արտադրության ավտոբուսը հերթական ստուգումն անցավ։ Առաջին հայացքից ավտոբուսն իր տեսքով ու վիճակով շահագործման համար պիտանի է, բայց դա բավարար գնահատական չէ։ Մինչև օրս պահպանվել է, լավ խնամքի
տեղ ասմոտը տեղ ամեն ինչ իր ժամանակին կատարում է, քանի որ սիկ տրանսպորտը հասարակական տրանսպորտ է եւ մարդկանց պետք է սպասարկես, պետք է աշխատի հնարավորությունը սահմաններում լավ պահես, որպեսզի մարդիկ դժգոհ չլինեն։ Կա համապատասխան հարցաթեր տիկ բաղկացած 10 հարցից, հանձնաժողովի 7 անդամը հերթով ստուգում են բոլոր տրանսպորտամիջոցներն ու տալիս գնահատական։ Բարի մենք այս բանի դերությամբ մարդությունը կարծվածքային փոփոխությունները, օրինակ ինչքան զարգի, ինչ որ արդադրված է փոփոխություններ կատարվա չունենին։ Մտանուշ մեքենայի վիճակը լուրջ խնդիրներ որևէ ավտոբուսի ու միկրոավտոբուսի պարագայում արտաքին զննումից չնկատվեց։ Հանձնաժողովի 7 անդամը երկրապատյա ժամկետում կհամադրեն տրված գնահատականներն ու միայն դրանից հետո կորոշվի միկրոավտոբուսային երթուղու շահագործման թույլտվություն տալու հարցը։ Չեմ ասի 100% անոս, բայց եւ այնպես 70% անոս մեքենաները, որոնք կարելի է թույլատրել շահագործման։ Մրցակցություն որևէ երթուղու համար չկա, շահագործող կազմակերպություններն էլ բողոքում են, որ գործը ժամանակի ընթացքում դառնում է ոչ շահավետ։ Չկա ուղևորահոսք։ Ուրիշ առանձնագի բաներ չկան, դե բնական է, ուղևորահոսքով չեղավ, արդեն երթուղիները պահելը դժվար է։ Բայց մենք դեռ քանի մենք ենք սպասարկել 10-12 տարի, արդեն սովորությանը համաձայն դարել է, իշխոր մենք պետք է պարտադիր երթանք հետ երթուղիների մրցույթներին։ Այսօր մեզ խանգարում է միայն տաքսիների անօրինական գործունեությունը, որը խանգարում է երթուղուն, ստիպված կարող ենք ասենք լինի ժամանակ, որ դադարք լինի եւ գազելը եւ ավտոբուսը եւ չկարողանան մարդիկ անտեղի վառելիկը վառելով գալիս գնում են 1 կամ 2 հոգու համար, երեկոյան քազի փողը չի դրամը չի հերիկում։ Ուղևարձի հնարավոր թանկացումն էլ չի շահագրգռում կազմակերպություններին։ Մրցույթին մասնակցող երկու կազմակերպությունն էլ ներկայացված փաստաթղթում գնային որևէ փոփոխություն չեն ներկայացրել։ Ներկա պայս ոչ մի աչքի թանկացվել, իսկ այս երթուղիների գնային ցանկագնային ծառաները դեռ չի պահպանվել։ Եթե լինել օրա, ասեմ, թանկացում չի լինի։ Համապատասխան միավորներ չհավաքելու դեպքում կհայտարարվի կրկնակի մրցույթ, միկրոավտոբուսային ու ավտոբուսային շատ երթուղիներ կշարունակեն մնալ Թափուր, մինչև որևէ կազմակերպություն որոշի շահագործել։ Տեղինե Մանուկյան, Արթուր Մարկարյան, այսօր։ Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանն այսօր կառավարության առընթեր քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության աշխատակազմին է ներկայացրել վարչության նորանշանակ պետ Սերգեյ Ավետիսյանին։ Դավիթ Հարությունյանը նշել է, որ Սերգեյ Ավետիսյանը պետական կառավարման ոլորտում մի շարք պաշտոններ է զբաղեցրել եւ ունի փորձ ու մասնագիտական կարողություններ առաջադրված նպատակները կյանքի կոչելու համար։ Անդրադառնալով ավիացիայի առջև ծառայած նոր ռազմավարական խնդիրներին, Դավիթ Հարությունյանն առաջնահերթ է համարել հայկական ավիացիայի զարգացման ծրագրի վերանայումը եւ գործնական նոր ծրագրի մշակումը, հաշվի առնելով մեր երկրի նպաստավոր աշխարհագրական դիրքի ընդառաջարավելությունները։ Սերգեյ Ավետիսյանը շնորհակալություն է հայտնել նախագահին եւ վարչապետին բարձր վստահության համար ու հավաստիացրել, որ միասնական ջանքերի ու համատեղ աշխատանքի շնորհիվ հնարավոր կլինի հասնել շոշափելի արդյունքների։ Նա կարևորել է Արտյոմ Մովսեսյանի դերը եւ ներդրումը քաղաքացիական ավիացիայի զարգացման ոլորտում, նշելով, որ նրա պաշտոնավարման ընթացքում ոլորտում լուրջ փոփոխություններ են տեղի ունեցել։ Սահմանի մասին գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում պահպանվել է հարաբերական հանգիստ իրադրություն, տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Հակառակորդը գրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտել է հիմնականում հրաձգային զինատեսակներից, պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը ձեռնպահ են մնացել պատասխան գործողություններից եւ վստահորեն իրականացրել մարտական դիրքերի պահպանություն։ Այսօր 0:30-ի սահմաններում տեղացած Արատանդրևից առաջացած ջրհեղեղի ուժեղ քամու հետևանքով ծառայողական պարտականությունները կատարելու ժամանակ անհետ կորել են այն զորամասի ժամկետային զինծառայողներ կրտսեր սերժանտ Վարդան Կարապետի Ղրմաջյանը եւ շարքային Արմեն Պավելի Գազարյանը, այս մասին հայտնում է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի կայքը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում Ղրմաջյանի դին հայտնաբերվել է ժամը 5:45-ի սահմաններում, իսկ Գազարյանի դին ժամը 9:30-ի սահմաններում հարակից տարածքներից։ Երկրորդ կայազորային քնչական բաժնում դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր, ասվում է կայքում։ Հայ-ռուսական հակաօդային պաշտպանության միասնական համակարգի ստեղծման շուրջ աշխատանքները տարիներ են տևել, հայտարարել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան։ Ըստ նրա, հակաօդային պաշտպանության միասնական համակարգի ստեղծումն անցել է համաձայնեցման մի քանի փուլ, հիմա քննարկվում է երկու պետությունների օրենսդիր մարմիններում, որը ուժի մեջ կմտնի Ռուսաստանի Դաշնության Պետդումայի ու Հայաստանի Ազգային Ժողովի կողմից վավերացումից հետո։
Նիկոլայ Բորդյուժյան նշել է, որ ՀԱՊԿ շրջանակներում կան նմանատիպ համագործակցության այլ համակարգեր. Խոսքը հակաօդային պաշտպանություն Բելարուս-Ռուսաստան և հակաօդային պաշտպանություն Ղազախստան-Ռուսաստանի մասին է։ Սա տարածաշրջանի կառուցման առաջին փուլն է։ Երկրորդը այդ համակարգերը միասնական կանոնների տակ վերցնելն ու միասնական վերահսկողություն սահմանելն է։ Կարծում եմ, որ սա մեծ քայլ է, մեծ միջոց մեր պետությունների անվտանգությունն ապահովելու համար, ասել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը։ Նա նաև հավելել է, որ ՀԱՊԿ անդամ պետությունների անվտանգության ապահովման համար կազմակերպությունում գործում են խաղաղապահ ուժեր, որոնք սակայն գործի չեն դրվել։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր նախագահական նստավայրում տեղի ունեցել պետական այցով Հայաստանում գտնվող Չեխիայի նախագահ Միլոշ Զեմանի դիմավորման պաշտոնական արարողությունը։ Միլոշ Զեմանը մեր երկրում է պետական այցով։ Դիմավորման պաշտոնական արարողությունից հետո կայացել է Սարգսյան-Զեման առանձնազրույցը։ Բանակցությունների ավարտին նախագահ Սերժ Սարգսյանն ու Միլոշ Զեմանը ստորագրել են հուշագիր Հայաստանի և Չեխիայի երկկողմ հարաբերությունների վերաբերյալ։ Նախագահներն հանդես են եկել բանակցությունների արդյունքներն ամփոփող համատեղ հայտարարությամբ։ Սերժ Սարգսյանը նաև մտահոգություն է հայտնել վերջին օրերին Իլհամ Ալիևի անհավասարակշիռ վարքագծի վերաբերյալ և հույս հայտնել, որ դա ժամանակավոր խնդիր է՝ տղայություն։ Մտահոգությունը հայտնեցի վերջին օրերի ընթացքում Իլհամ Ալիևի անհավասարակշիռ վարքագծի վերաբերյալ, ինչի նշանները վերնայում կարծես չկային։ Մասնավորապես աշխարհի ադրբեջանցիների 4-րդ համաժողով անունը կրող միջոցառման ժամանակ քնչեցրած նրա ելույթը Հայաստան պետության մասին ցինիկ որակումներով, անձնական վիրավորանքներով երկրի նախագահի հանդեպ, ում հետ միջալոց օրեր անց ինքը պատրաստվում է հարցեր քննարկել, պատմությունը զավեշտի վերածած ինչ-որ մտքերով ոչ ադեկվատության հստակում ընկալում ձևավորեց։ Ես հույս ունեմ, որ սա ժամանակավոր ինչ-որ մի խնդիր է, տղայություն է և սա արագ կանցնի, քանի որ լրջորեն աշխատելու պարտավորություն ունենք մենք առաջկայի համար։ Եվ հույս ունեմ, որ սա Վեննայի պայմանավորվածությունները վիժելուն միտված, գիտակցված վարկագից չէ։ Հայաստանն ու Ադրբեջանը կարող են խաղաղության հասնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ։ Այսօր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հետ բանակցություններից հետո համատեղ ճեպազրույցում ասել է Չեխիայի նախագահ Միլոշ Զեմանը. «Իմ դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ նույնն է մնում, անկախ նրանից, թե որ երկրում եմ. Վերջերս եմ այցելել Ադրբեջան ու երկու նախագահներին էլ հիշեցրել եմ Գերմանիայի ու Ֆրանսիայի օրինակը. Այդ երկրները երկար տարիներ պատերազմներ են մղել, սակայն ի վերջո կարողացել են համաձայնագիր կնքելու ավարտել պատերազմը»։ Հայաստանի և Ադրբեջանի նախագահները ևս կարող են հետևել այդ օրինակին և խաղաղության հասնել, ասել է Միլոշ Զեմանը։ Չեխիայի նախագահը առավոտյան այցելել է նաև Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, որտեղ ծաղկեպսակ է դրել հայոց ցեղասպանության զոհերի հուշարձանին և հարգանքի տուրք մատուցել զոհերի հիշատակին։ Չեխիայի նախագահը նաև Եղևնի է տնկել հուշահամալիրի հիշողության պուրակում, հետո գրառում է կատարել Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի պատվավոր հյուրերի գրքում։ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը հայտարարել է, որ մինչև վերջ պայքարելու է ահաբեկիչների դեմ ու հետ է բերելու սիրական հողի ամեն մի թիզը։ Ինչպես նշում է Ալ Արաբիեն, բացի այդ, Ասադն ասել է, որ Հալեպում են թաղվելու ահաբեկիչների գլխավոր հովանավորի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանի հույսերն ու երազանքները։ «Մեր պայքարն ահաբեկչության դեմ շարունակվում է, մենք ազատագրեցինք Պալմիրան ու շատ այլ տարածքներ, մենք նրանց ձեռքից հետ կբերենք սիրական հողի ամեն մի թիզ, մեր միակ ելքը հաղթանակն է, հակառակ դեպքում Սիրիան այլևս գոյություն չի ունենա»,» ասել է Ասադը խորհրդարանում ունեցած ելույթի ժամանակ։ Նա նաև մեղադրել է Էրդողանին վերջերս հազարավոր գրոհայինների Հալեպ ուղարկելու համար։ Ռուսաստանն իր հերթին ևս հաստատել է, որ Հալեպում շաբաթօրվանից ի վեր մոբիլիզացվել է 2000-ից ավելի գրոհային։
Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը ստորագրել է պատգամավորներին անձեռնմխելիությունը ձերկելու հնարավորությունը ձեռողորենքը, այն թույլ կտա մի շարք ընդդիմադիր պատգամավորների նկատմամբ իրավական գործընթացներ սկսել։ Reuters լրատվական գործակալության տվյալներով 138 պատգամավորների նկատմամբ արդեն կան հարուցված քրեական գործեր, սակայն անձեռնմխելիության պատճառով հնարավոր չէր նրանց դեմ դատական գործընթաց սկսել։ Այդ 138 պատգամավորից 101-ը Թուրքիայի երկու ամենամեծ ընդդիմադիր կուսակցությունների անդամներ են, փոխանցում է BBC-ն։ Եվ մեր թողարկման վերջին լուրը։ Անցյալ կիրակի NPR լրատվական գործակալության լրագրողի եւ նրա թարգմանչի իսպանությունը հարավային Աֆղանստանում մեկ անգամ եւս մատնանշեց, որ լրագրությունն աշխարհի ամենավտանգավոր մասնագիտություններից է։ Ամեն տարի բազմաթիվ լրագրողներ են զոհվում պատերազմական գոտում, ոմանք էլ դառնում են ահաբեկչության զոհ։ Վաշինգտոնի Նյուզիեմ լրատվության թանգարանում կազմակերպված միջոցառումը նվիրված էր 2015 թվականին զոհված լրագրողների հիշատակին։ 2015-ը ողբերգական էր լրագրողների համար։ Այսօր մենք մեկ անգամ ևս կհարգենք իրենց աշխատանքը կատարելիս զոհված լրագրողների հիշատակը։ 20 լրագրողների անուններ ավելացվեցին Նյուզիեմ թանգարանի զոհված լրագրողների հուշատախտակին։ Անցյալ տարի 8 լրագրողներ էին զոհվել ֆրանսիական Շարլի Էբդո շաբաթաթերթի վրա իրականացված ահաբեկչական հարձակման արդյունքում։ Միջոցառմանը Միացյալ Նահանգներում Ֆրանսիայի դեսպանը նշեց, որ խոսքի ազատությունը ահաբեկչության դեմ պայքարի ամենագործուն միջոցն է։ Մինչ աշխարհի տարբեր անկյուններում լրագրողները դառնում են ահաբեկչության, իսկ երբեմն բռնապետ ղեկավարների բռնության զոհ, Միացյալ Նահանգներում լրագրողները հաճախ դառնում են զինված անձանց հարձակման զոհ։ Ինչպես օրինակ լրագրողներ Alison Parker-ը եւ Adam Walter, վերջինները սպանվել էին տեղական հեռուստաալիքի համար ուղիղ եթեր վարելիս։ Նրանց սպանության տեսագրությունը վերջիններիս վրա կրակ արձակողի կողմից այնուհետև տեղադրվել էր համացանցում։ Parker-ի հայրը նշում է, որ իր դստեր մահը եւս մեկ ահազանգ է Միացյալ Նահանգներում զենքի վաճառքի սահմանափակման օրենքի անհրաժեշտությանն ուղված։ Երանի ես այստեղ լինելու առիթ չունենայի, նշել էր զոհված լրագրողի հայրը։ Օրվա լրահոսը սպառված է, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք ցտեսություն։